Ես բան չգիտեմ, տրակոց եմ լսել, չէ, դե տեսել եմ, բայց ինչի է, չգիտեմ։ Ինչ եք մտածում, տենց ասում են, որ նեղ ա եղել, Ավտո է, չէ, երևի բանա, բուլիժնիկ ա, չէ, այնտեղ, քարի է։ Երևում ա սղացել է, չի պահել, խփել է այդ գազին, գազի տրուբային։ Թե ինչից է այրումը առաջացել, չգիտենք, ով գիտի։ Շուտ մարեցին կրակը, պայթյունից օրինակ վախեցել էին շենքի Հա, բնակիչներից, որովհետև մի 5 անգամ տրակոցի ձեն ա գալի, սաղին դղրդացնում է, շուշեքը բռնած մարդու վերջացրած։ Բա չես վախենա, ուժեղ տրակոց է, ձենը ուժեղ է շատ։ Հիմա արդեն մտնում եք ներս, թե էլ վախենում Չէ, մտնում ենք, բայց մարդ կա, որ վախենում է, մարդ կա մտնում է, մարդ կա վախենում է։ Ներքին գործերի նախարարությունից օրինակ ինչ ասացին, կարող եք մտնել, չեք կարող, թույլատրել են։ Ոչ մի բան չեն ասել, գնացել են երրորդ պատիզդից մարդկանց հանել են երևի, էլի։ Մենակ երրորդ պատիզդից։ Մենակ երրորդ պատիզդից, հա։ Իսկ ապակիներ էին ասում, որ կոտրվել է, կա՞։ Ապակիներ չեն կոտրտվել, բայց մեր մոտ չեն կոտրտվել, որովհետև մեր տունը ստե առաջ պատիզդը, բայց դղրդոցը եղել է։ Ասում եմ, մարդիկ են զգացել, մարմնով է զգացել այդ պայթունը։ Ոնց, ուրեմն ապակին էլ է, չէ՞։ Առաջի պայթունը շատ ուժեղ է եղել, հետո Երկրաշարժի ու ահաբեկչության էին նմանացնում։ Այո, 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 այո։ Այդպես տպավորություն էր։ Ասենք ձեր անունը։ Չէ, ինչ կարիք կա որ։